առայժմ միայն խոսքն եք ասում։ Գուցե դուք բարձրանաք եւ ասեք, որ քայլ անելուց առաջ անհրաժեշտ է շատ խոսել։ Եթե դուք համոզեցիք, եղավ, մարդիկ կհավատա, որ այո, քայլ անելուց առաջ պետք է խոսել։ Բայց հենց այնպես մարդկանց հավաքել եւ միայն խոսել չի բավարարվում ժողովուրդը, եւ դա է պատճառը, որ հավաքը նոսրանում է։ Եվ գիտեք ինչ կա, ես շատ ներողություն եմ խնդրում, բայց քեզ հատկապես քեզ ողջ խոսքս։ Ազատամարտիկների հմայքը սկսում է խամրել։ Մենք ուրիշ կերպ էինք նայում, մենք ուրիշ տպավորություններ թողնում ժողովրդի վրա, ազատամարտիկը, որ դուրս է եկել բեմ։ Իսկ հիմա այդ ազատամարտիկի բեմ դուրս գալը սկսում է նմանվել մեր նախորդ հավաքներին։ Հավաքում են, խոսում են, դե մարդիկ գնալու տեղ էլ չունեն, հետաքրքրում չի գալիս, մի մասը այդպես, մի մասը գուցե շահագրգիր, չգիտեմ։ Բայց քայլ եմ ուզում անել։ Հիմա եթե այդ քայլը, ամսի 10-ի քայլը, այո, բայց հետո նկատի ունեցեք, այդ քայլին պետք է հետևի մեկ ուրիշ, ավելի մեծ քայլ։ Ոչ մի երկ գնաց, առաջ մտածեք, առաջ քայլ, մինչ այդ նախ որոշենք քայլը, և բնականաբար կմտածենք շարունակական քայլերի մասին, ինչպես պիտի լինի։ Այսինքն դուք դες դրական եք գնալու։ Այո, անպայման, բայց ասում եմ, որ դա պետք է լինի դեպի առաջ, դեպի բնականաբար ավելի պիտի դինամիկ, ոչ թե հակառակը, սա է խնդիրը։